Բարև ձեզ սիրելի երկրորդ դասարանցիներ, շարունակում ենք դասապատրաստման աշխատանքները։ Այսօր մենք ավարտում ենք մեր թեման, ինչպես ենք մենք միասին ապրում մոլորակում, թեմայի ամփոփումն ենք վերլուծելու։ Այս դասին դու կամրապնդես բառերի մասին գիտելիքներդ, կվերհիշես քո իրավունքներն ու պարտականությունները։ Քո ճանաչած հերոսների օգնությամբ կլուծես ամփոփում խաչբառը, կկարևորես բնական պաշարները խնայողաբար օգտագործելը։ Առաջադրանք 1. Քննարկեք ընկերների հետ, մտածեք ինչպես կվարվես ստեղծված իրավիճակում։ Ինչ կանես, եթե տեսնես, որ ծառի ճյուղերը խիստ ճկվել են պտուղների ծանրությունից։ Երեխաներ, շատերը անմիջապես գլխի կընկնեք, որ պետք է ծառին օգնել թեթևացնել բեռը, պտուղները հավաքել, որպեսզի ծառը ավելի ազատ շնչի եւ ճյուղերը չկոտրվեն։ Իսկ եթե բերքը դեռևս հասած չէ, այսինքն դեռ խաք է, կարելի է ծառի ճյուղերին հենարաններ, փայտե հենարաններ դնել եւ ամրացնել, որպեսզի ճյուղերը չկոտրվեն։ Հաջորդ նկարում, եթե տեսնես վիրավոր թռչունի, վիրավոր թռչունին պետք է տանել բուժել, եթե դուք ինքներդ չեք կարող եք անասնաբուժին խնդրել, որպեսզի բուժի վիրավոր թռչունին։ Եթե տեսնում եք, որ կատուն ուզում է փախցնել ծիտիկի ցակուկներին, անպայման պիտի վախեցնել կատվին եւ հեռու քշել, չէ՞ որ ծիտիկի ցակուկները դեռևս փոքր են, ճնճղուկները դեռ փոքր են երեխաներ եւ փոքրիկներին պաշտպանել է պետք։ Իսկ կատվին կարող եք կերակրել նրա սիրած մեկ այլ ուտելիքով, օրինակ պանրով։ Եթե տեսնես, որ թղթի կտորտանքը չեն լցվում թղթի թափոնի համար նախատեսված ամանի մեջ, մենք այս կանոնները գիտենք եւ պետք է անպայման օգնենք, որպեսզի թուղթը ավելորդ տեղը չկորչի եւ կարելի է նաև ընկերոջը զգուշացնել, իսկ եթե ընկերը շատ զբաղված է, օգնել ընկերոջը եւ մենք ինքներս կարող ենք թափել թղթի թափոնները։ Մինչև չտնկես չես կարող քաղել ասացվածքը ներկայացված է նկարաշարի տեսքով երեխաներ։ Առաջին նկարում ցույց է տալիս, թե ինչպես է պապիկը ծառ տնկում։ Տնկին բերել է, փորած հողի մեջ է դրել, հողով ծածկել է եւ բահով ամրացնում է հողը։ Երկրորդ նկարում արդեն հենարան, փայտից հենարան է պատրաստել, կապում է բարակ տնկին, որպեսզի քամուց չկոտրվի եւ ջրում է։ Հետո տեսնում ենք, որ արդեն տնկին ծառ է դարձել, ծաղկել է, իսկ վերջին նկարում հասունացել են պտուղները, որը վայելում է ծառը տնկողը։ Իսկ հիմա լրացնում ենք աշխատանքային տետրը։ Պետք է կարդանք հարցերը եւ պլյուս կամ մեկ այլ նշանով ցույց տանք մենք այս գործողությունները կատարում ենք, թե չէ։ Ատամները մաքրելու ընթացքում փակում ես ծորակը։ Իհարկե պետք է ծորակը փակել, որպեսզի խնայենք ջուրը։ Միշտ փակում ես ծորակը, որ ջուրն անտեղի չհոսի։ Իհարկե միշտ փակում ենք։ Անտեղի վառ չես թողնում սենյակի լույսը։ Էլեկտրական հոսանքը նույնպես պետք է խնայել։ Ամանորի տոնը արհեստական եղևնի եք զարդարում։ Հիմնականում մարդիկ աշխատում են արհեստական եղևնիներ զարդարել, որպեսզի բնությանը վնաս չհասցնեն։ Կերակրում ես թռչուններին եւ ընտանի կենդանիներին։ Իհարկե նրանց պետք է կերակրել, չէ՞ որ նրանք ձեր օգնության կարիքն ունեն։ Առաջադրանք 2. Հիշենք եւ գրենք ինչ պարտականություններ եւ իրավունքներ ունենք մենք։ Իրավունքներ՝ ապահով ապրել, հանգստանալ, սովորել, կարծիք հայտնել, խաղալ ընտանիքում ապրել, սխալվել։ Պարտականություններ՝ հարգել մեծերին, օգնել փոքրերին, կոկիկ ու մաքրասեր լինել, պարտաճանաչ լինել, բնության նկատմամբ հոգատար լինել, հարգել ուրիշի կարծիքը։ Առաջադրանք 3-ի մեջ պետք է բառերի մեջ տեղադրեք անհրաժեշտ տառը։ Ես դուրս եմ գրել տվյալ բառերը, դուք կարող եք գեղեցիկ ձեռագրով արտագրել։ Թեև բառի մեջ ևն ենք ավելացրել, հյուրեր բառը ե-ով է գրվում, մարդիկ դ, օգնեցին ք, ճանապարհները հ-ով, կեսօրը օ-ով, անձրևը ե-ով, գույնզգույնը з-ով, ուղղեցին 2 ղ-ով եւ զվարթը თ-ով։ Առաջադրանք 4-ը պետք է խաչբառը լրացնենք երեխաներ օգտվելով նկարներից։ Գտնում ենք 1-ը եւ կարդում։ Ինչ է ծնում իրավունքը։ Իրավունքը ծնում է պարտականություն։ Տեղինի մեջ սկսում ենք 1-ից գրված է պարտականություն։ Երկրորդը նկարված է այց։
Ուշադրություն դարձրեք երեխաներ, երկուսից ենք սկսում, կարծես աչից ձախ ենք գրում, այծն ենք գրում։ Երրորդ նկարում էլ մերն է նկարված, գրում ենք էլ մեր, էլի հակառակ ուղղությամբ աչից ձախ է գրած։ Չորրորդ նկարում բադն է։ Հինգերորդ նկարում ինչ են սրանք՝ դպրոց գնալ, սովորել, աշխատել, ընտանիք, հայրենի տուն ունենալ, կարծիք հայտնել, սրանք մեր իրավունքներն են, գրում ենք իրավունք բառը։ 6-րդը շուն է, 7-ը ըի անունը ըթն է երեխաներ։ 8-ը սկսվում է մեծատառով, վերջում դրվում է վերջակետ, խոսքը նախադասության մասին է, և 9-րդ նկարում պատկերված է կատու։ Խաչբառը լրացնում եք և անցնում եք առաջադրանք 5-ին։ Վերհիշում ենք, թե ինչ է պարտականությունը, որն է իրավունքը։ Պետք է կարող է մարտահայտությունները տեղադրել համապատասխան նախադասություններում։ Իրավունքն այն է, ինչ ես կարող եմ անել։ Պարտականությունն այն է, երբ ես դա պետք է անեմ։ Առաջադրանք 6-ը արձանագրում ենք տեքստը նախադասությունները անջատելով մեկը մյուսից։ Դուք ինքնուրույն գեղեցիկ կարտագրեք երեխաներ։ Նախադասության առաջի տառը անպայման կգրեք մեծատառով, վերջում չեք մոռանա դնել վերջակետ։ Եվ ամենավերջում դասից քաղած իմ պտուղները։ Ես կարևորեցի իմ իրավունքներին ու պարտականություններին հետևելը։ Ես հասկացա, որ բնական պաշարները պետք է խնայողաբար օգտագործեմ։ Ես կխնայեմ ջուրը, էներգիան, գազը, կկերակրեմ կենդանիներին ու թռչուններին։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։